Բարի լույս, սիրելիներս։ Մի օր մի երիտասարդ գալիս է վանականի մոտ եւ ասում. «Հայր, ուզում եմ քեզպես մաքրամաքուր կյանքով ապրել»։ Վանականը նրան ասում է. «Հիմա պիտի գնաս քաղաքի գերեզմանատուն եւ գովերքես այնտեղ բոլոր ննջեցյալներին»։ Գնում է երիտասարդը, մի քանի ժամ հետո վերադառնում, ասում է. «Արեցի, հայր»։ Վանականն ասում է. «Հիմա էլ պիտի գնաս այդ նույն ննջեցյալներին վատաբանես, վատ խոսքեր ասես»։ Երիտասարդը գնում, նորից անում վերադառնում է։ Վանականը հարցն է, որ գովերքեցիր, որևէ մեկը քեզ պատասխան տվեց, ասում է ոչ։ Իսկ երբ որ ասում է վատաբանեցիր, որևէ մեկը քեզ պատասխանեց, ասում է ոչ։ Ասում է, ուրեմն դու էլ այդպես պետք է լինես, եթե քեզ գովերքեն, չպետք է դրանից ոգևորվես ու հպարտանաս, եթե քո մասին վատ խոսքեր խոսքեն, բարկության մեջ չպիտի հայտնվես, այդ դեպքում կարող ես վանական կյանքով ապրել։ 21-րդ դարի մարդը այսպես չէ սիրելիներ։ Մենք այսօր սիրում ենք, որ մեզ ամեն օր գովերքեն ու երբեք չքննադատեն։ Մենք սիրում ենք, որ մեր մասին գեղեցիկ խոսքեր խոսեն, գովաբանեն, հատկապես սեղանների շուրջ կենացներ խմեն, մարդիկ փառաբանեն մեզ։ Հիսուսը դրա հակառակն է ասում, եթե որևէ մեկի մասին միշտ լավը խոսեն կամ բոլորը ձեզ գովերքեն, նշանակում է դուք մեղքի մեջ եք։ Վայ ձեզ, եթե բոլորը ձեր մասին լավ խոսեն։ Ինչ է սա նշանակում, որ մարդը փորձել է հաճույանալ մարդկանց, մարդահաճության համար է ինքը ազնիվ եղել, խոնար եղել, մաքրամաքուր կյանքով ապրել, որպեսզի մարդկանց փառաբանությունը ստանա։ Սա կհակասի, որովհետև Աստված նայում է մարդու սրտին, ոչ թե մարդկանց շուրթերին ինչ խոսքեր կան մեր մասին։ Եվ հակառակը, այսօր մարդը երբեք չի սիրում, երբ որ իր սխալներն իր երեսին ասում են։ Երբ որ ինքը մեղքի մեջ է հայտնվում, ինքը զգուշացնում, որ դու մեղավոր կյանքով ես ապրում, բարկանում է։ Բայց պետք է ուրախանաս, եթե մեկը քեզ սիրով այդ մասին խոսում, քո փրկության համար, քո հոգու մաքրության համար քեզ ասում է, որ քո այս արարքը մեղք է։ Եվ եթե այս երկու կարևոր սկզբունքները քրիստոնյա կյանքի մեջ չպահի, ինքը կհայտնվի կեղծավորության մեջ։ Մենք կամ մարդկանց համար պիտի ապրենք, մարդկանց փառքը փնտրենք, կամ էլ պիտի այնպես անենք, որ մարդկանց զսպենք, որպեսզի մարդիկ մեր մասին երբևէ սխալ բան չխոսեն։ Աստծո նպատակը մեկն է, սիրելիներ։ Մենք մարդիկը սիրում ենք, որ մարդիկ մեզ գովերքեն, մարդկանց շուրթերով մեզ փառաբանեն, բայց Աստված նայում է մարդու սրտին, թե մենք ինչ սիրտ ունենք։ Եթե քրիստոնյան կարողանա իր հայացքը ուղղել Աստծո հայացքի մեջ եւ այնտեղ տեսնել, կամ ինքն իր կյանքը Աստծո հայելու մեջ նայի եւ տեսնի, թե ինչպիսի կյանք է անում, ոչ գովերքություններից, ոչ էլ քննադատություններից, մարդը չի վախենա։ Հակառակը, ինքը կփնտրի այդ ամենի մեջ գտնել ճշմարտությունը։ Այսօրվա մարդուն, երբ որ գովաբանում են, կարծես թե սա առաքելություն է, ազնվություն է, կամ ինքը պետք է տարբերվեր։ Ազնվությունը, արդարությունը, մաքրությունը, անկեղծերը, դա բնական վիճակն է մարդու։ Սա առավելություն չէ, հակառակը, սա մեր կոչումն է։ Եթե մեկը ազնիվ է, դա չի նշանում, որ ինքը այնքան լավն է դրա համար ազնիվ է։ Ոչ, դա հենց քո կոչումն է ազնիվ լինելու, արդար լինելու, սեր ունենալու, մարդկանց հանդեպ հոգատար լինելու, ողորմած լինելու։ Սա քրիստոնյայի կոչումն է, սա առավելություններ չէ։ Առավելություն այն կլինի, որ մեկ իր կյանքը գիտակցաբար զոհաբերի մեկ ուրիշի համար։ Այսա կլինի առավելություն։ Իսկ մնացած բոլոր առաքինությունները դա մեր բնական կոչումն են եւ մորի մեջ մենք պետք է ապրենք։ Թող Տերը օրհնի բոլորիս սիրո մեջ պահի, որպեսզի ամեն անգամ, երբ մեր մասին գովերքեն կամ քննադատեն, ոչ բարկանանք, ոչ հպարտանանք, այլ ասենք. Տեր, մեղա քեզ, որովհետև միշտ մեղանչում ենք քո առջև։